Բարի լույս մեր շացիերի YouTube-յան, հետևորդն է սկսվում օրվա վլոգը, ժամը մեկն է, ցերեկը, այո, ես այսօր 12 ժամ քնել եմ, ես էլ երեխեքն եմ, Անայիկը մտնում է կա, Նոյա եկել անստեղ, ես հիմա մհամ դրած ճաշիկս, որ ուտեմ, համել ջուրիկը, բայց ես մի հատ արագ ջուրս կքաշեմ գլուխս, նոր կուտեմ, որպեսի կանոնները չխախտեմ. Չգիտեմ այսօր ինչ եմ սարքելու, բայց ես զգում եմ, որ լավացան չէ։ Ինչ։ Բանկա է ձյոն։ Բիգը։ Բիգում բանկա թաքում։ Ես է ես ես։ Չէ, ծիծակ, են ծիծակ, մալականից ծիծակ։ Անա, էչ կո, որց Չեցկա։ Չեմքա։ Չուզեցի քրչիկ ուղակի էսօր։ Համովա, ես շատ եմ սիրում քրչիկ, բայց չուզեցի։ Ինչ կա, լա ուրիշ սարքեն, լա ասեք տեսնեմ ասոր։ Ճաշ, ինչ ճաշ։ Մակարոնը։ Դեն մակարոնը։ Երեկ եմ, երեկ չարաչով չեն փոշտը։ Փոշտը եթե չի, փոշտը շատ Ես չունեմ։ Այն ինչ է դա։ Որ ուրիշ ճաշի, հա։ Հա, դու հետաքրքիր ուրիշ ճաշ կա, հետա ռատատուի ճաշի ունեն։ Հետաքրքիր ո՞րն է։ Հա, չեմ հիշում։ Չի լինի հետաքրքիր բան առանց միս, ճիշտ ասում եմ։ Գրեյկա։ Փորձա գլոբիկա։ Չէ, փորձա գլոբիս։ Մուկ։ Համար ես տարի շատ եմ ցանելու, որ լիքը լոբի ունենամ։ Մեր լոբին էր, մեր հայաթի։ Անտի լոբի էր։ Դեմ ինչ ապտեցիս։ Ինչ ավա։ Բան է։ Բայց ինչ եմ։ Ամացին ուղում։ Ես ինչ ասեն չեմ ամենում։ Թաբուլը կսարքեմ։ Սալատ։ Արա ճաշ, ասում եք։ Չէ, բացի ճաշ, թաբուլը կսարքեմ, ու ճաշը։ Ոբշո որոշում կասեմ։ Հաց կերամ, եկապարկեցի, որ մի հատ պլաններս գծեմ, մոնտաժս անեմ, ուզենց ենց մի ժամից վեր կանամ, ու սկսեմ անել ամեն ինչ, կամ պրոստը կարողա գնեմ։ Ես վեր կացա, եկար դուրս դնամ հատ խնենք, ես ինչ, եղտա, անցավ, եկամ հատ սուրջ դնամ խնենք, արդեն ասել եմ, որ մենք բան ունենք, կոֆի մաշինա ունենք, մենք արդեն դեմ թեք եմ իրանի։ Կատակ եմ անլուրջ չնտնեք, տուղտա բանա, բայց համով ասարքում, ձյատը շատ ասիրում, սովորական կոֆը եմ դեցնում, մեջա, ամենա սովորական, կավայի համով սուրջն է։ Ու սրա համար առանձին սուրջ է պետք առնել, մեծ, աղացած, խոշոր, բայց ես չեմ առնում, ոչ չկա։ Ես էլ տակ դու, պայդյով, լեցնենք ջուրը, ոպսիմ, խմենք սուրճը, ով, ինչպիսի համրավորում է, ինչպիսի բանաստեղծական ուղպեցուն, չով, կսունս, ահ, լավ այլ է, որ քնում եմ, ոչ մեկի չեմ համրավորում, մեկի չեմ խոսում, արիս Այսպեսի բաներ, պտի գտան բժշկի, որ պսի բժշկներն ինձ ասեն, թե ես ինչ եմ ես կան կնում, հնարավորա դե վիտամինի պակաս, հնարավորա բահանաձեր կեղծի խնդիր, ու հնարավորս պրոստը խրոնիկ ալարկոտ մարձեմ, կնկոտ եմ, ես արջ եմ աղել, անցվս կանքում, բա, այսօր հանրապետության գրեթե բոլոր մարզերում ձյուն է գալիս, առատ, իսկ մեզ մոտ Արարատի մարզ գյուղ գեղանիստ բացրցեք ձյան կտոր չկա։ Այո, մարովրով ես տանել չեմ կարող անում, որ ձյունը գալիս, մենակ սիրում եմ ձյունը, մեն է մի անգան ու շատ, ու որ հաջորդ օրը տաք առնում արդեն, որ քնեմ։ Լավ, հելը գրեք տեսնեմ ինձ նմանելով ասիրում քնել, տենց մարդկը, որ ստենց շատ ասիրում քնել, որ ստենց ոնց որ ես շատ եմ սիրում քնել, ես փոքրուց շատ եմ սիրել քնել, ես փոքրուց քնելու եմ գնացել։
միշտ շատ եմ սիրել պարտում եմ ու միջև 1000-ը քնում որ փոքր էի ասում եմ դեռ ասես մեծ էր որ ասում եմ միջև 1000-ը էդի ի՞նչ է մամա էդի լոժանը դա մտածա հասկացա որ չկա տենժա պրոստը մենք ասում ենք ինձ որ եթե դուք եք փոքր ու չգիտեք 1000-ը էդի լոժանը մաթը դա տենժա չկա պրոստը մեծ էր սիրում եմ անկապական բանս Vai, ce gite, măr sună. Că ne ții zvără arna, nu mă întâlnță. Bă, ce? Ce e că ne-l vota de ea lui? Parcă e mă... Nu e că le-ci ca o ața că ne-i. Nu ta și am bătă gine o hanut. Ba ne arna. Nu mă arci că ne gine sar cum e. Zu car arna. Masa pakas, gînam ham hanut cu gînam, nu mi carne, mi mi capti hanut cu gînam. Domnule, să ne vor cărța. Bun să cărța, nu vor ne ajunge cărțele astea. Ce? Îți pa humă, vor ce cărța. Erec, bani, îți... Văd că ce cărța, ți-i un ațner cu pușii, am unele să-i tăpere. Cu pușii, ți-i un gochic. Cofei amana. Հիմա կասեք Շուշան ջան, հոնքերս քես սենց կարճացրել, հոնքերս ես չեմ կարճացրել։ Իսկ իմ հոնքերը տարբեր ավակի։ Ես ուղղակի այս հոնքերս ինչ նման երկեփ ստեղից եմ հանել, հոնքերս ինչ նման երկեփ։ Ես ուզում եմ ինքը բարս լինի։ Հիմա այս կատիները հանում եմ ու վերևը մի փոքր ներկում եմ, շատ քիչ։ Ովա։ Ի՞նչ կար։ Չի ամոթ չիքիտ մանքրելը բացարձակ։ Ով ասի ամոթը։ Մա ինչ մանքրելն է ամոթ։ Ոչ մի մանքրելն է ամոթ չի։ Այսի ամոթ։ Վրան ման։ Շո։ Ջան, ինչ հեղը։ Ով։ Ես եմ բերել։ Քեզ եմ բերել։ 4-ից 5-ը լինում վազեմ արագ փուչտը մի քանի ապրանք ունեմ ուղարկելու որ հասցնեմ 5-ին ապակվում համել կմտնեմ խանութ առևտուր կանեմ ու կգամ թռա հակսած այս օրը նենց քամի է անտանելի ուղակի փոքում ասա ու ցուրտ է թե բայց մի րոպե այսօր քամի չէ այսօր պրոստը ցուրտ է այսօր պրոստը ցուրտ է այդ երեքվա ափդեյթը չի եղել պրոստը մոտոս դուս ցերեք էր քամի մոտոս հլա ափդեյթ չեր եղել Всё, ապրանքներն ուղարկեցի, հիմա շտապ եմ մի հատ սուպերմարկետ։ Դի հետս փոքր սաներ մանտամ, լուրջ եմ ասում։ Ինչ կան է ֆիքսատորը անում եմ եկա։ Շատ նուրբ եմ ես իմ դեմքի հարցում, անդատ կպնում եմ էլի դեմքից։ Всё, գնա մի հատ խանութ, հետո էլ կմտնեմ ճուրբանը պակաս այն պատիսնոյի համար։ Թռա։ Մի աշխար բան եմ էլի առել, հեսա գնանք տուն կնկարեմ, հեռախոս հսկակապիչն նստում է։ Փաթեթներ ունեմ, մի խոսքա։ Գնանք սարցվես տամ։ Եվ այսպես նկարում եմ առևտուրը, եթե իհարկե իմ գազանները թողնեն, ասեմ որ դուրսը ահավոր քամի սկսվեց, ահավոր։ Ուրեմն մտել եմ պոչտա, 3 հատ փաթեթ ունեմ, հեսա կբացեմ, բացածությունը ձեզ արդեն ցույց կտամ։ Հիմա առևտուրը, ուրեմն, կծուր ռոտը ներեխեքին։ Մայոնեզանը հիտիս համար, իմ սիրած մայոնեզից չկար կալվե։ Մեկա ես չեմ էլ ուտում, հա։ Երեխեքի համար սենց ռոտը նեմ առե, որ չորչոր ուտեն։ Մատի բոդը կակ բդա։ Երկու հատ պամինդոր պոչկայի գնի, որպիսի սարքեմ թաբուլե։ 600 դրամ եմ տվել կու պամիդոր ենք աշմատ, լիմոն, լեմոն, կոկակովը, մեզ համար այսենց լապշա, որ մենք էլ կարող է կարող ենք ենք էլ իմ, անահի, տավես, ուրախ են, ձետ, կանֆետ մեզ համար, չենք կարանք ուտենք, ու կարտոֆիլ 4 կիլոգրամ, մեզ ծոներ էր հազում եմ բերել, այստեղ կանաչեղ են, առել եմ ուրեմն խառը կանաչներ, տարբեր, ու մեկ էլ առել եմ վազուկի չափ, որ մենք էլի կարողանանք ուտենք, ու ծիծակ,
Մեկ էլ հաց։ Մեկ էլ այդ գարե բանման էր ուզել, առել եմ, արդեն վերցրեց գնաց, շուրուկ մուրուկ էր, միջապես այդ կողքն է էլի խանութի, դրա համար ես միշտ մտնում առնում եմ, կգբի ես տենց չեմ նեղում էլի, տենց բանեց, մտնում եմ առնում, դուրս եմ գարիս, ինչ պետքա, մի քիչ խնդալու է ուղակի, որ բարերը չգիտեմ, նորմալ, ասենք կողը մի հատ ինչ-որ բանի անում տամ, ասենք սեմուշկա, սեմուշկան չգիտեմ ինչ, հա, էդոն գրում, ասում այս ռայնց կուզես այսքան, ասում ես կան սեմուշկա, ու բան չեմ հասկանում էդի որնա։ Շո, մի հատ արագ արագ սաղ դասավորեմ իրան ստեղերը, տեսնեմ, հատ սուրջ խմենք, ես ու ձյաձյակ կամել, կարողա սովածա, չէ, կեք թաբուլ են սարքեմ առաջինը, գնացինք։ Դրսում ճիշտն ասաց բան են անում, որպես ես ինչ են անում, այստեղ հավաքած է դրսում, սարքում են զուգարանը դրսի, չգիտեմ հիմա, ոնց է վիճակը, նենց հուրտան ենց, քամիա, հա, կստացի տեսեք ոնց է նարգիզները բացել են սա, դաժը հասցրել են թապվել, ճոպսոսը, տեսեք ռմ կանաչիների հետ, ոնց հիշեցի, հիշեցի, որ սիգարետ եմ առել ու չկա սիգարետը, տեսեք, երկու այդ սիգարետ, ու Անայիտի համար թելեր գունավոր, թելեր էր ուզեր ինքը, այստեղ համեմունքներ, արիգանո, չիա, ու մեկ է, մակարոնի համեմունք, փոքր թելեր, քեզ էլ, իրանք քուրիկ էր հետաքրքիր բաներ են սարքում, գուպկա, ձեռնով, և սուրջ, այ հիմա հաստատ չկա։ Եվ այսպես, ասեմ, որ փաթեթների մեջ այդքան հետաքրքիր բան է չի ձեզ համար, չնայած կարում կարծում եմ եւ երբեք հետաքրքիր էլ կլինի։ Համենայն դեպս, մի մեկի մեջ դուխիներ էին, արաբական, որ պատվիրել էինք, մեզ համար շատ սիրուն էին, ու նաեւ sense cosmetic սիրուն պալետկա։ Հա։ Մյուսի մեջ հայկական, եկեք ոչ չի ցույց տամ։ Եկեք ցավ ցույց տամ։ Գնացիք։ Տեսեք, ուրեմն մեկի մեջ հայկական արտադրության առաջին լյուքսվի կոսմետիկան է, տեսեք, կոչվում է Շիանի, եթե ինչ-որ տեղ տեսնեք, կամ ինչ-որ տեղ խոսեք, իմացեք, որ Հայաստանում արդեն կա լյուքսվի, լյուքս դասի կոսմետիկ միջոց, օրգանիկ, ու կոչվում է Շիանի, արտահանվում է Ամերիկա, 80% արտադրանքի արտահանվում Ամերիկա, ամբողջ սերտիֆիկացված, մի խոսքով այնքան հպարտություն այն մեջ sense չպատկերացնի։ Հաջորդը դուք եի պատվիրել, ես չեմ հասկանում, սա կոչվում է Սահիր թե Շահիր, ամենայն դեպս արաբական դուխի է, այսպես ծյաձի համար էի վերցրել, չնայած ինքը յունի է, տեսեք ինչ հետաքրքիր է բացվում, ու ոբշե սա արաբականների շարքը sense սիրուն է, փայտային հոտան, ես փոքր էի իրան պատկերացնում ու հետը նվեր էին դրել, էս ֆրոբնիկա ու էս ֆրոբնիկա, ես էս ֆրոբնիկա հավանեցի շատ ու նաև սենց նվեր էին դրել հետը ու վերջում երեխեքին այսեն սիրուն զայչիկներ, չի փոքված, ինքը սենց է փոքր, հա, դե դու կկպցնես, տեսեք, նույս համար էլ ոզնի, ինձ լովն է, ոզնի շատ ավանց, իրանք սեն ձայչիքն է շատ ունեն, բայց ոզնի չունեին, մի խոսքով այդ են սիրում բաները մեջ է, ես էր կորից եսի բաղրանք ծնգում, այս ենց բաները, իսկ հիմա անցենք համողություններ սարքելու, գնացինք, հա, սենց ինչ-որ բաներ, պայուսակի նման, երեխան իստվա մեջը հաստատ կգտնի Անյան ինչ պահի, իրա աղբերից, Սյո, կարծում եմ արդեն ժամանակն է, որպեսզի ես սարքեմ թաբուլեն, այստեղ կա գրեչուկա, կամ փոքր կեղտոտ ու ես տված ճաշան են, այստեղ գրեչուկա, որ ես տալ է չկա, որ մարմար է, ոչ հիմա, արագ-արագ լիվանը մապսները ու սարքեմ թաբուլեն, այստեղ կգնա արագացված վիդեո, գնացինք, Ձեռնոցները ինձ օգնության են հասնում այս օրերին, երբ որ շատ եմ սերս փոկած լինում ու կարմիր է լինում, շատ բարդ է լինում ինձ համար, դրա համար ձեռնոցներով եմ լվանում, անգամ ձեռնոցներով կարտոֆիլ եմ կրպում, մի խոսքով պես սևագործ կարելի ասել բաներ սննդի հետ կապված, հետո իհարկե արդեն հանում եմ, նոր սարքում եմ ուտելիքը։ Ուրեմն սարքեցի այս անգամ ճաշ սոուս, շատ տարօրինակ է, առանց մի սոուս կարտոֆիլով ուղղակի շատ համեղ է լինում, ասեմ, վատ չի, խոսքով չեղաստեղով ասում եք աղամելա, միրգ հիմա այդ է, ու ճավիկը եփեցի, այդ բազուկի ճավիկն է,
Տապակեցի նաև ճավիկ, մեկ էլ դե իհարկե թաբուլե։ Մերոնք թաբուլե շատ են սիրում, մեզ անգամ թաբուլեի համար մոռացել էի տոմատ չէի առել, բայց առանց տոմատ էլ արեցի ու շատ-շատ համով եղավ։ Եվ ուրեմն այստեղ թաբուլեա, տոմատ չունեի արդեն ասեցի, ցույց տվեցի ինչ եմ ավելացրել մեջը, երեխեքը ուտում են, երեխեքը թաբուլե շատ են սիրում։ Այստեղ ճավիկա, այստեղ էլ սոուսա կարտոֆիլով, այստեղ էլ գրեչկայա, այստեղ էլ ամանները, Լևանան ու վաբշե ոչ մի բան ուտելես չի գալիս, այն որ վաբշե, եթե սովորական օրերին ասենք թաբուլը շատ եմ ուզում ուտում, այս օրերին այն որ խնդրում եմ, մենակ ոչ թաբուլը, մենակ ոչ այս ճավիկ-մավիկը, բայց ինչ արած, սյո, հացկերանք, ես գնում եմ պարապեմ, շատ հավես ֆիլմը կարող եք նայել, նու զդրաստվույ, Օքսանա Սոկոլովա, ուրախ ֆիլմը, ես տեսել եմ էլի արդեն։ Պարապեցի վերջացրեցի, գնացի գիրք կարդալու, կհանդիպենք վաղը, բակա։